Հայաստանում կա մեկ մարդ, որի վերաքննի դատանում տված ցուցմունքն արդեն բավական կլինի, որ հայ ազգային կոնգրեսի ակտիվիստ Տիգրան Առաքելյանը եւ նրա երեք ընկերները արդարացվեն։ Այսպես է կարծում հենց ինքը Տիգրան Առաքելյանը, ով արդեն 2 տարի է անազատության մեջ է ոստիկանների նկատմամբ ուշքի իրարելու համար։ Մալիք Սարգսյան, եթե դուք կանչեք դատա կոչեք դատարան եւ մենք հարցեր կտանք, ես խոստանում եմ, որ քրեական գործը ընդամենը բարելի կդառնա։ Վերաքննի դատանում Տիգրան Առաքելյանը բացատրեց, թե ինչու է եկել նման համոզման։ Ոստիկանապետ եղած ժամանակ հրապարակային հայտարարել է հետևյալի մասին, որ տուժողները հանդիպել են իր հետ, բայց դատարանում ոստիկաններից ոչ մեկ չհաստատեց, որ ինքը մոտիկից տեսել է Ալեքս Սարգսյանին։ Այսօրվանից հայազգային կոնգրեսի ակտիվիստների շահերը դատարանում պաշտպանելու է փաստաբան Մուշեղ Շուշանյանը, ով միջնորդություն ներկայացրեց Տիգրան Առաքելյանի խափանման միջոցը կալանքը փոխելու վերաբերյալ, սակայն դատարանը և Եվա Դարբինյանի նախագահությամբ մերժեց այն։ Դուք ցույց տվեցիք, որ փաստորեն մենք ճիշտ ենք անում, որ պայքարում ենք մեր Հայաստանի Հանրապետությունում կնոջ, մոր տեսակը, մոր չարատավորելու համար։ Դատական նիստին հետևում էր նաև ԲՀԿ կամ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը։ Գիտեք, ես ինքս այսպես ռոմանտիկ չեմ եւ հրաշալի տեղյակ եմ մեր արդարադատության համակարգի ճակերտավոր ողջ մայքին, բայց չգիտեմ ինչի ուզում եմ հույս ունենալ, որ գոնե այս անգամ ողջամտությունը, ողջախոհությունը կհաղթի։ Ի պաշտպանություն հայազգային կոնգրեսի ակտիվիստների նիստին զուգահեռ այսօր դատանի դիմաց ակցիա էր ընթանում։ Ցանկացած վճիր, որով ազատ կարձակվի Տիգրանը, դա կլինի հաղթանակ երիտասարդի համար, նաև պայքարող ժողովրդի համար, որովհետև մենք գիտենք ինչ վերաբերում կա իշխանության կողմից ազգային կոնգրեսի ակտիվիստների նկատմամբ, այսինքն ամբողջական արդարադատության վրա ես հույս չունեմ։ Դատականիստը կշարունակվի օգոստոսի 9-ին ժամը 12-ին։